Ռազմավարական գործակցության հուշագիր են ստորագրում Էրիքսոնն ու Թիմ Տելեկոմ Արմենիան։ Հեռահաղորդակցության ոլորտի առաջատար ընկերության Էրիքսոնի նորագույն սարքավորումների և տեխնոլոգիաների ներդրմամբ Թիմ Տելեկոմ Արմենիան կարդիականացնի բջջային ցանցը։ Նոր սերնդի սարքավորումներով թիմը կվերազինի բազային կայանները, ապահովելով ավելի լայն ու հուսալի բջջային ծածկույթ։ Էրիքսոնի ցանցային և սերվերային նոր լուծումներն էլ զգալիորեն կընդլայնեն բջջային ինտերնետի թողունակությունն ու արագությունը՝ բաժանորդներին տրամադրելով կայուն և բարձրորակ կապ։ Արդեն 4 տարի է մենք կառուցում ենք բավականին մեծ ծավալով օպտիկա մանրաթելային ցանց, եւ հիմա իրականում եկել է այն ժամանակը, որպեսզի մենք այդ օպտիկա մանրաթելային ցանցի վրա կարողանանք կառուցել իրական լավ ռադիոծածկույթ եւ 4G եւ 5G տեխնոլոգիաների կիրառմամբ։ 5G տեխնոլոգիաների ու առաջադեմ հեռահաղորդակցության զարգացում և ներդրում, ցանցի անվտանգություն ու արդյունավետության բարձրացում, փորձի փոխանակում և նորարարության խթանում։ Գործակցության ռազմավարական ուղղությունները բազմաշերտ են։ Ոգևորված ենք Թիմ Տելեկոմ Արմենիայի հետ ռազմավարական գործակցությամբ։ Համոզված ենք, որ համաձայնագրի շրջանակում իրականացվող ցանցային ներդրումները անվտանգության, արդյունավետության և կատարողականի բարելավման միջոցով օգտակար արդյունք կտան հայ սպառողներին, դառնալով ավելի ուժեղ թվային հասարակության ստեղծման հիմքը։ Այս տարի Թիմ Տելեկոմ Արմենիան ավելի քան 10 միլիարդ դրամի կապիտալ ներդրում է անելու բջջային ցանցի զարգացման համար։ Ընկերությունը շարունակելու է կառուցել տարածաշրջանում եզակի NGN օպտիկա մանրաթելային ցանցը, որ ստորգետնյա հուսալի հիմք է բջջային ցանցի համար։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։